Աջարի սպորտիսը դա ախալգազրդուլ սակմետը դեպարտամենչի ախալգազրդուլի կլուբեպիս որիատես թոտխմետ ծլիս պրոգրամը բիս պրեզենտացիա գայի մարդա։ Չեխոդրած է խելովն է բիս լիտերատուրիս գամում գոնիբալթա կլուբեպիս միր գանխործիել է բուլ Սադա սկոլիս մոստավլես շեուծլիա, ուախոյես մոմավալշիկ իդևորի սա ունիվերսիտետո դա դեպատ կլուբի դայիցղեպս պունքցիոնիր էպաս։ Աջարի սպորտի սադա ախալգազրդուլ սակմետա դեպարտամենտիս բյուջետի դան խութի կլուբիս խ Միզանի արիս ախալգազդեպիս, նիջերի ախալգազդեպիս արմոնչենա, մատի ինտելեկտուալիզմի սամարգլեպա դա զուգադատ մոմովոլի ճանսագի թավովիս աղջդա եմ ինտորով այմ կլուբեպիս սաշվալեպի թեզլեպատ ախալգազդեպս Ամ կլուբ էպմա, ամ ադլուբ ասկադավողթի սպորձը դախակալում սակմետար եպարտամենց, խարդաճերի սատյուսին։